Քանի, երկու երեք հատ Red Ring էլ տվեցիր, արդեն 1000x, արա։ Լավն ես, լավն ես, օքեյ, օքեյ, բան չեմ ասում, շատ լավն ես, կանաչներն է տվել, լավն ես, խաղողները, դեղձերն էլ, այ, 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 օքեյ, օքեյ, նորմալ է, նորմալ է, 712 000 մենք։ Բարև բոլորին ժողովուրդ, դուք Վուտ Արմալիքում եք, իսկ մենք այսօր Սվիլ Բոնանզայում ենք, 250 000 դրամադեպը, նայենք նրանք այսօր մենք ինչ կարանք ունենանք, բայց մինչև վիդեոյը սկսել ուզում ասեմ, որ անցած վիդեոում հաղթողը ստացել է արդեն իր գումարը, եթե դու էլ ես ուզում իմ կողմից ստանալ 20 000 դրամ պրոստը առանց ոչ մի բանի, լայք դի վիդեոյի տակ, բաժանորդագրվի իմ էջին ու գրի ցանկացած կոմենտ, ու այդ ամեն ինչով դու կլինես մասնակից, նաև անպայման բաժանորդագրվեք իմ Telegram ալիքին, այդ նույնպես կարևոր պայման է։ Всё, գնացինք վիդեոն նայենք։ Դե ինչ ժողովուրդ, գնացինք, ոնց արդեն հասկացաք, դեպը 250 000 դրամ է, Սվիթ Բոնանզա միանգամից 50 000-անոց բոնուս ենք սկզբից առնում, նայենք տենենք ինչ կարա այսօր մեր մոտ ստացվի, այսօրվա ցելը ժողովուրդ գոնե անենք բալանսի 2x-ը, то есть երկու անգամ ավելի շատը, ու այդքանը ինձ թվում է մեզ այն որ բավարար է մինչև վերջ, 500 000 դրամ անենք, դուրս գանք, այդ արդեն մեզ պրոստը բոմբ կլինի։ Ժողովուրդ, ոնց ասեցի վիդեոյի սկզբում, անցած վիդեոում հաղթողը իր գումարը բան սաղ ստացել է, եթե դու էլ ես ուզում, ուղղակի լայքելու ես վիդեոն, օ, Red Ring կստացի, շատ լավն է։ Լայքելու ես վիդեոն, բաժանորդագրում ես էջին, էս ու իմ Telegram ալիքին ու գրում ես любой կոմենտ ու արդեն կարաս լինես շատ հանգիստ մասնակից մեր վիդեոյին։ Նայենք, տենենք ինչ կարող է ունենանք այսօր ժողովուրդ, ու սպին հլը կա 17 000 դրամ ա տվել, մի հատ էլ Red Ring էլի։ Երկու Red Ring մի բոնուսում, օքեյ։ Օքեյ, պրոստը, չգիտեմ, գոնե այս տված սպինները խաղ է, էլի։ Որտեվ երբ որ տալիս է ինչ-որ Red Ring ու այդ 5 սպինն էլ պրոստը տակ ֆռնում է, ոնց որ հիմա է անում։ Էդ իհարկե դեսան պաբիտնի է։ Այն որ ավելի լավ է вообще չտա, քան թե տենց Red Ring տա ու вообще չխաղա։ Լավ, օքեյ, ինչ որ այա, հələ որ 6 սպին ունենք ու չգիտեմ, կարա դեռ ինչ-որ բան հաստատ փոխվի, 1000x է իջնում, որը չի խաղում։ Օքեյ, ես քեզ պոլնի հասկացա, Սվիթ Բոնանզա, շնորհակալ ենք, մերսի։ Հենց վիդեոյի սկզբից ես չեմ ուզում ներվայնացած լինեմ, բայց ժողովուրդ, որ կոնկրետ ներվայնացնում է արդեն։ Չգիտեմ, ես ընդհանրապես որոշել էի 20-30 հազարով սկսեի բոնուսները, բայց ինձ թվում է պետք է արդեն դաժե հիմա էլ բարձրացնենք, եկեք 100 000 դրամով առնենք հաջորդ բոնուսը, որովհետև իմ ներվերը էլ չի դիմանա, 100 հազարանոց բոնուս ենք առնում, նայենք, տենենք այս մեկը ինչ ա տալի։ Գոնե չգիտեմ էլի, գոնե մի հատ հետաքրքիր բան, այնտեղ 1000x ա բանա, օքեյ, ունենք էլի Red Ring, չնայած որ իրա տված Red Ring-ը, Red Ring-ը համարյա միշտ չի խաղում ոչ մի տիպի։ Էլի եմ ասում, ավելի լավ է չտա տենց Red Ring, քան թե տա ու вообще չխաղա, այն որ իմաստ է էլի դրա։ Օպա, լավն ես, մի րոպե, մի րոպե, X-ի չի ստեղ մի հատ, աղբոր պես մի հատիկ X-ի չի, էլի ա Red Ring տվել կստացի, X-ի չի մի հատ։ Նագլի։ Այն որ, այդքան բան կարամ ասեմ, դու բեսամբ նագլի ես, Սվիթ Բոնանզա, բեսամբ։ Արա տված այդ Red Ring-ները գոնե խաղա, էլի։ Քանի, երկու երեք հատ Red Ring տվեցիր, արդեն 1000x, արա։ Լավն ես, լավն ես, օքեյ, օքեյ, բան չեմ ասում, շատ լավն ես, 1000x 490 000 դրամ։ Բոմբեց, բոմբեց, всё, լավ, ես արդեն սուսեմ, տվածդ Red Ring-ները գոնե, չգիտեմ, մի օգուտ տվեց, 490 000 դրամ, ժողովուրդ։ Բոնուսը 100 հազարանոց է, если что, 100 հազարանոց բոնուս է, ու տվեց 490 000, շատ լավ է, օքեյ։ Մենք միանգամից մեր ցելը արեցինք, ժողովուրդ, ավարտենք վիդեոն, չեմ ջոգում, շատ բան է, 3 րոպե ընդամենը վիդեոն գնում, թե չէ լուրջ եմ ասում, կավարտեի արդեն վիդեոն, այսքանում մեզ իրոք բավարար է, բայց օքեյ, չէ, լավ, կշարունակենք, մի քանի հատ էլ բոնուսներ կառնենք, բայց կաշխատենք գոնե իրոք 500 հազարից չիջնենք, որտեվ էս պահին եթե հենց սենց բոնուսը ավարտվի, ունենալու ենք բալանսին ուղիղ 500 000 դրամ, մի հատ էլ Red Ring, արա, երրորդ Red Ring-ը, ժողովուրդ։ Կարող է մի հատ էլ 1000x իջնես, մի հատ էլ ուրախացնես, թե էս են անկապ Red Ring-ներից էլ, որ ոչ մի բան չի անում։ Օքեյ, լավ, 12 500 էլ ստեղ ա տալիս։ Չգիտեմ, արդեն իսկ իմ տրամը գոնե մի քիչ բարձրացավ, որ շան պես իրան էլի չպահեց, գոնե մի հատիկ 1000x խաղաց, ես ուզում էի իրականում այս վիդեոում մի հատ 1000x բռնեմ գոնե մի հատիկ, ու այդ ստացվեց, ու այդ շատ լավ ա, ժողովուրդ։ Նաև, կստացի, մոռացա ասեմ, որ իմ Telegram ալիքում էս կայքի վերաբերյալ ժողովուրդ լիքը գազան բոնուսներ եմ գցելու, հենց բոնուսներ ու նաև էս կայքի մասին ով չգիտի, որ այդքան հարցնում եք հայկական կայք ա, ես իմ ինչ ա, ժողովուրդ, Աստված չանի ես հայկական կայքերում խաղամ, Ինձ ուղղակի չի հետաքրքրում այդ խաղերը, այս նորմալ կայք ա, որտեղ RTP-ն նորմալ ա, ոչ մի պատրուտ կամ ատրուտկա չկա, նորմալ կայք ա, լուչում եմ, որ հորս արած ստեղ քան հայկականներում։ Նենց որ կայքը նույնպես իր ինստրուկցիայով գրանցվելու, օգտվելու կլինի իմ Telegram-յան ալիքում, նույնիսկ բոնուսներ էլ հետը, նենց որ կարագ если что մտեք, ում հետաքրքրում ա ծանոթանաք, Telegram ալիքիս հղումն էլ կա այս վիդեոյի описанիայում, կոմենտներում, նաև այսինքն մեծ շրիֆտով հենց հիմա տենում եք ստեղ Wood Arm, կարագ պոիսկ տակ անունը գտնեք։ 557 հազար դրամ, ժողովուրդ, մեր բալանսը արդեն կազմում է 676 հազար դրամ։ Հիմա մի քիչ արժի ակուրատնի խաղալ, եկեք մի հատիկ 100 հազարով վերցնենք, որտեղ ինձ թվում է այս մեծ բոնուսից հետո արդեն դժվար ինչ-որ նորմալ բան մեծ տա, բայց էլի եմ ասում, չարժի հաստատ 500 հազարից իջնել, ժողովուրդ, արդեն իսկ մենք ունենք նորմալ բալանս ու այդքանը հերիք է։ Ես եթե հիմա վիդեո չնկարեի, զուտ այդ 670-ը կհանեի, էլ դալշե բոնուսներ էլ չէի առնի, բայց քանի որ վիդեո ենք նկարում, всё-таки մինչև 500 հազար հաստատ արժի բզբզալ, խաղալ, տենալ ինչ ա։ Եթե вообще իրան լավ պահի խաղը, ասենք, եթե հասկանանք, արժի 500-ից էլ вообще իջնել, եթե հասկանանք, որ պոտենցիալ ունի նորմալ տալու, բայց ոնց տենում եք, այդքան էլ 3200 դրամ ա տվել 100 հազարանոց բոնուսից։ Նու ես հասկանում եմ, որ մի անգամ նորմալ ես տվել sweet bonanza, բայց սենց նագլի բաներ չարժե անել։ Okay, ես չեմ կարող այս նոտային ավարտեմ։ Եկեք всё-таки մի հատ էլ առնեմ, մի քիչ արդեն, բայց բարձրով 150 հազարով, նայենք, տենենք ինչ ա ալնում, ժողովուրդ, հուսով եմ 500-ը շատ չի իջացնի գոնե։ Եթե հանկարծ որ, չգիտեմ, նենց ստացվի, որ բալանսը սրվանա, ժողովուրդ, ես մի հատիկ էլ թեթև դադեփ կանեմ ու всё, որտեվ ես ոնց հասկանում եմ, սենց խաղով Sweet Bonanza-ի մենք դժվար այսօր ինչ-որ նորմալ բանի հասնենք։ 25x ա կպնում 600-ի վրա, okay, 15 հազար դրամ։ Բայց մի քիչ ավելի նորմալ բաներ տու էլի, արա հիմա շատ ա մի ձև, ես իմ, ոնց որ ինչ լինի, okay, մի անգամ ասենք տվել ես, բայց հո այդքանով որ լնայ քանի x ինչով բան արավ փախավ, բայց հո այդքանով չարժի ավարտել Sweet Bonanza։ Էս էլ էր այն որ աշխարհի ամենավատ բոնուսների շարքից։ Ժողովուրդ, короче, մեծով եմ բոնուս առնում, իսկ կներեք, մի քիչ ռիսկ եմ գնում, որովհետև սենց եթե շարունակվեց, այն որ հորս արավ, ոչ մի բան հաստատ նորմալ մենք չենք վերցնելու այս ամեն ինչից։ Դրա համար եկեք 250 հազարով հենց հիմա առնում եմ, այն որ ասում ա կամ էս կողմ, կամ էն կողմ։ Տակը если что 200 հազարով կա, եթե էս էլ զրո տվեց, այդ 200 հազարով էլ եմ all-in-ով բոնուս եմ առնելու, если что։ Այն որ հաստատ այդքան չարժի ժամանակ ծախսել, մանավանդ եթե խաղը սենց ա իրան պահում։ Հիմա այս բոնուսից ա ոնց որ սաղ կախված մեր ապագա բալանսը։ Ինչ կունենանք, ինչ չենք ունենա, 50x ա կպել, դե գոնե ստեղ մի քիչ նորմալ խաղա, ես մի spin-ով գոնե կանաչներն ա կպել, լավն ես, խաղողները, դեղցերն էլ, այ, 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 okay, okay, նորմալ ա, նորմալ ա, 312 հազար դրամ, մենք հետ ենք բերել 500 հազար դրամ ու այդ ամենը կարևորն ա, ժողովուրդ։ Պրոստը բոմ, всё, ես էլ տենց բան չեմ անի, ես էլ 500-ից հաստատ չեմ իջնի, կտենանք ինչքան ա տակը մնում, այդքանի է բոնուս կառնեմ։ Վերջին բոնուսն ա մնացել, ժողովուրդ, 50 հազարով եկեք առնենք, բալանսի 566 ա, այս մեկն ա, այս վերջինն ա, չգիտեմ, կարճ եղավ վիդեոն, երկար եղավ, համենայն դեպս էս ա, աղբերս, ես էլ հաստատ ռիսկի չեմ գնա ու էլի 500-ից չեմ իջնի, 500-ն էս լրիվ հերիք ա։ Էս բոնուսն է, եթե էս բոնուսը տվեց օրինակի համար 100 հազար դրամ, մի հատ էլ բոնուս կառնենք արդեն 100 հազարով, ինչ 500-ից բարձր ինչքան լինի, սա բոնուս կառնենք, բայց հաստատ 500-ին էլ ձեռ չենք տա, որովհետև մի անգամ էլ ձեռ տվեցինք, այդքան էլ ամեն ինչ նորմալ չանցավ։ Դրա համար, որ ոնց հասկացա, վերջի բոնուսն ա, որտեվ չի էլ ուզում խաղա այս մի բոնուսը։ Okay, okay, երկու spin։ Ну հա, լավ, okay։ Ինձ թվում ա, ժողովուրդ, հետաքրքրոտ բոնուս էր, մեզ մի բոնուս եմ ասում, վիդեո էր, վիդեոում ունեցանք համ 1000x, համ էլի տենց գազան բոնուս 300 հազար դրամանոց։ Պրոստը բոմբ, ժողովուրդ, ինձ թվում ա նորմալ էր, если что լայքերը դրեք, բաժանորդագրվեք էջին, մրցույթին մասնակցեք ու իմ Telegram-ին էլ բաժանորդագրվեք։ Всё, լավ եղեք, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, ժողովուրդ։